Hayır mer, Valentin ses, sol piyete alınko, yengese arka içinko. Alleluya, alleluya. Հիշատակության կարգից հետո Բաքրատունյաց պուրակում հնչում է Կոմիտասի կրունկը։ 12-ամյա Նիկան Իրանից է, հատուկ Եղեռնի 102-ամյա տարելիցի կապակցությամբ է եկել Հայաստան, հայերենով կատարելու Կոմիտասյան այս հանճարեղ երգը։ Մենք աշխատում ենք խաղաղություն հաստատելու համար, համագործակցում ենք Թեհրանի խաղաղության թանգարանի հետ և ես ֆիլմ եմ նկարահանում դրա վերաբերյալ։ Մենք ուզում ենք պատմել 3 տարբեր ցեղասպանությունների մասին՝ Ճապոնիայի ատոմային ռումբի, հայոց ցեղասպանության և Իրանի քիմիական զենքի։ Մի նշան խաղաղության Նիկա և Նազլի ավխարիներն իրենց հետ թղթե կրունկներ էին բերել, որոնք պատրաստվել են ճապոնացի երեխաների կողմից և խորհրդանշում են բոլոր երկրների համերաշխությունը։ Նրանք անկեղծանում են, որ Հայաստանը շատ են սիրում, այս հողի հետ հոգեպես են կապված։ Իմ այստեղ գտնվելու պատճառներից է նաև այն, որ մեր երկրում հազարավոր իրանահայեր են բնակվում։ Ես շատ հայ ընկերներ ունեմ Թեհրանում և մենք ուզում ենք աջակցել նրանց, որովհետև սա շատ կարևոր օր է նրանց համար։ Ես շատ ուրախ եմ, հպարտ եմ, որ գտնվում եմ այստեղ, երգում եմ, սիրում եմ Հայաստանը, սիրում եմ հայկական երգն ու երաժշտությունը։ Քանդակագործ Վրից Սողոյանի հեղինակած վերածնունդ հուշակոթող Մուխտա տեղի է դարձել գյումրեցիների համար։ Բաքրատունյաց այգու սրտում տեղադրված մեծ Եղեռնի 100-ամյակին նվիրված հուշաքանդակի մոտ մաղառավոտի ծաղիկներ են խոնարհվել։ Եվ սա Մուխտա տեղ է, որովհետև Ճարտիցորը հասանելի չէ բոլորի համար, բոլորը չեն կարողանում գնալ Ճարտիցոր, բայց այստեղ բոլորը գալիս են, ամբողջ Գյումրին եկել։ Մարզային և քաղաքային իշխանությունները, ուժային և գերատեսչական կառույցները, կրթական ու մարզական հաստատությունների ներկայացուցիչները, հայ ժողովրդի հավերժությունը խորհրդանշող արձանի մոտ ծաղկեպսակներ դրեցին, իրենց հետ տանելով նաև համերաշխության խորհրդանիշ թղթե կրունկները։ Այս համար շատ հոգեհարազատ է, արդեն ոնց որ հուշարձանը տրվել է, իմ թոռնիկս ամեն տարի է այստեղ գալիս է, ինքը հիշում է, որ այսօրվա օրը ինչ օր է, եթե իրեն էլ հարցեր տաք, ինքը կարող է ամբողջությամբ պատասխանել։ Մեր ողջ համայն հայության հիմնական պաշտկը այսօր հիշատակի տուշկը մատուցել։ Ճանապարհը Ճարտիցորի, այն ճանապարհը, որ անցել են կոտորածը, այդ կոտորածը մարդիկ չպետք է մոռանան։ Իրենք, այո, իհարկե, պետք է պայքարեն, որպեսզի ոչ թե ընդունեն սոսկ մարդկային ուղղակի կոտորած այդ տարիների տարածքներից ազատելու ինչ-որ պատերազմ, այլ ընդունեն ցեղասպանություն, որպեսզի այսպիսի կոտորածները երբեք կրկնություն չդառնա։ Ես շատ հուզված եմ, ես սպես նաև, սպես վատ եմ զգում նաև դեկտեմբերի 7-ին ու նաև այս օրը, որտև նման խելացի ազգի վերջը բերել, դիք իրանց դարավոր երազանքն է եղել, բայց իրանք չեն հասնի իրանց նվադակին, որտև հայը մեկ է, մոխիրների միջից խառնում է։ Մարինե Դերբինյան, Արման Կասպարյան, Օրագիծ։